Վանաձայն, լավագույն և հարազատ։ Բարև ձեզ հարգելի ունգընտիրները վագընտիրներ, Վանաձայնի եթերով եւ թիմադեդրի էջով ձեզ եք ներկայացնելու հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Ամենայն հայոց կաթողիկոսը ընդունեց ուժեղ Հայաստան եւ Հայաստան խմբակցություններու պատգամավորները։ Թուրքիա-Իրան սահմանին կգառուցվի բողբադե բադ։ Թուրքիո մեջ հայոց ցեղասպանություն բարին համար փակված ռադիոգայանը գտիմե թադարան։ Հայ-թուրքական հարաբերություններու ղեկավարումի հարցերով Հայաստանի նոր ներկայացուցիչի տեխնազոին հարցը քննարկման փուլի մեջ։ Թադարանը կմերժե Փաշինյանի թեմ Քոչարյանի հայցը։ Երևան Մոսկվա Պանավեջ Հարավ Կովկասյան երկաթուղիին շուրջ։ Երգո Կոստոսին ամենայն հայոց կարեկին երկրորդ կաթողիկոսը Սուրբ Էջմիածինի մեջ ընդունեց Հայաստանի 9-րդ ազգային ժողովի ուժեղ Հայաստան եւ Հայաստան խմբակցություններու պատգամավորները։ Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյան իր խոսքին մեջ նշեց. Հագարակ օրենսդրությամբ ճշտված լալուն, որ ազգային ժողովի առաջին նստաշրջանի բացման նիստին ամենայն հայոց կաթողիկոսի իրավունք ունի ներկայանալու, սակայն այդ մեկը չի ապահովված։ Այդ պատճառով ուժեղ Հայաստան խմբակցությունը եկած է Սուրբ Էջմիածին ամենայն հայոց կաթողիկոսին օրհնությունը ստանալու։ Հայաստան խմբակցության ղեկավար Աննա Գրիգորյան հայտնեց, որ իբրև հայ եկեղեցու զավակներ եւ Հայաստանի բարձրագույն օրենսդիր մարմինի պատգամավորներ իրենց հոգեվոր բարդքն այցելել վեհապարին։ Ցավոք այս իշխանության ավազկային արշավի պայմաններում մեջ, երբ մեր պետության պատմության մեջ առաջին անգամ վեհապարին պատկամը աղոթք եւ մաղթանքը չլսվեցավ, ազգային ժողովի անդրանիկ նիստին ընթացքին բարտավոր էինք սրբակրել կատարվածը, ընդգծեց Գրիգորյան։ Այնուհետև ամենայն հայոց կաթողիկոսը հայտնեց, որ հայտնի բաժարներով անարիտ չէ ունեցած ազգային ժողովի անդրանիկ նիստին մասնակցելու եւ պատգամավորներուն Սուրբ Էջմիածինին օրհնությունը բերելու եւ հայրապետական իր պատգամը հայտնելու։ Վեհապարը խոսեցավ երկրի եւ ազգային կյանքի մեջ դիրող մտահոգիչ կացության եւ արգա ծանր հարցերուն մասին։ Այսօր մեր երկրին արչեւ ծառացած արտաքին եւ ներքին մարտահրավերները կենթադրեն նոր փորձություններ, որոնց հաղթահարումի հնարավոր ուղիները կվահանչեն առավելագույն չանկեր, pedagogan եւ ազգային գարույցներու մասնակիտական զանազան ասպարեզներու մեջ քաչահմուտ գործիչներու համախմբում։ Այս իրավիճակի մեջ շատ մտահոգիչ են նաև ներազգային կյանքի մեջ դիրող անհամերաշխությունը, չլադիչ վնասաբեր գործողությունները, ժողովրդին բարակտումը, քաղաքական բևեռացումը, նվիրական արժեքներու եւ ընկալումներու աղավաղումը, նաև հայ եկեղեցու թեմ կատարվող օրինազանց հակասահմանադրական քայլերը, որոնք կխոչընդոտեն եկեղեցու առաքելությունը։ Անընդունելի նման երևույթները կխարխելեն ազգային միասնության հիմը, Սփյուռք Հայաստան հարաբերությունները կխաթարեն հանրության միջև փոխադարձ հարկանքի եւ վստահության մթնոլորտը, ժողովրդավարության եւ օրինականության ամրապնդումը, արդարության եւ ճշմարտության քերագայությունը, նշեց վեհապարը։ Կարեկին երկրորդ վեհապարը հաստատեց մենք մեկ ազգ, մեկ հայրենիք եւ մեկ եկեղեցի ենք։ Այս ամբողջությունն է աշխարհասփյուր մեր ժողովրդի գոյատևումի, հարադեպության եւ իղձերու մարմնավորումի հուսալի ապավենը։ Հայաստանի ցարակելական եկեղեցին իր բազմաթարյա ծառայության ընթացքին միշտ սադար կանգնած է ազգին եւ հայրենիքին, բելության արգայության ընթացքին, նաեւ աչագից եղած է իշխանություններուն հզոր եւ բարեկեցիկ երկիր գերդելու եւ երջանիկ աբակայի ազնիվ հույսերը իրականություն դարձնելու։ Վեհապարը շեշտեց, որ եկեղեցին պիտի շարունակե զորավիկ կանգնել բեդության բոլոր բարի գործերուն, որոնք նվադագծված են մեր ազգի բարօրության եւ հարաճընթացի ապահովումին, հայրենիքի զորացումին եւ բայզարության։ Հայաստանի 9-րդ ազգային ժողովի աշխատանքներու մեկնարկին առիթով ամենայն հայոց կաթողիկոսը նորենդիր պատգամավորներուն հորդորեց օրենսդիր առաքելության մեջ ըլլան նախանցախնդիր հավատարիմ իրենց կոչումին եւ հանսարություններուն կորձել հանուն հայրենիքի անվտանգության, հայոց անկախ պետության զորացումին եւ ժողովրդի բարօրության։
Առաջնորդվել ազգային համընդհանուր նպատակներու իրագործումին բարձր գիտակցությամբ, ժողովրդին օրինակ ծառայել, արդարամտությամբ, բարգեշտությամբ եւ ազնվությամբ։ Դեսակցության ավարտին վեապարը աշխարհասփյուր հայ ժողովրդին եւ պատգամավորներուն մաղթեց արդյունաբեր աշխատանք ի նպաստ երկրի բարգավաճումին եւ հարաճընթացին։ Վեապարը կնահատեց խմբակցություններու պատգամավորներուն հայ եկեղեցու հանդեպ դրսևորած նվիրումը հատկապես այս դժվար շրջանին, երբ դակավին իշխանություններու կողմէ գշարունակվին բռնաճնշումները եւ երբ Սուրբ Էջմիածինի պաշտպանության համար մինչեւ այսօր գալանքի տակ է ազգային բարերար Սամուել Ղարաբետյանը։ Վանի նահանգի Փաշկալա շրջանին մեջ Իրանի սահմանին երկայնքին անվտանգության պատնեշներու գարուսումի աշխատանքներու իրեններս առաջին անգամ լալով գիրարգվեցավ Բողբադե-Բադի համագարկ։ 6 կիլոմետր երկարությամբ սահմանի քիզին վրա գառուցված 1 մետր բարձրությամբ քարե հիմքին վրա տեղադրված 5 մետր բարձրությամբ Բողբադե-Բադ եւ 90 սանտիմետր բարձրությամբ Փշատել։ Բողբադե-Բադին բացի սահմանի կոդին օժտվեցավ նաև խրամատներով, հսկիչ ճանապարհներով եւ ժամանակակից արտիական դիդարգումի համագարքերով։ Սահմանի անվտանգության այս զրակիրը, որ սկսած է 2021-ին, գներարե Չալդրանի, Էզալպի, Սարայի եւ Փաշկալայի շրջանները, ընդանուր 305 կիլոմետր դարածք ընդգրկելով։ Նախադեсված աշխատանքներուն 235 կիլոմետր հատվածին շինարարությունը արդեն իսկ ավարտած է, իսկ Փաշկալայի սահմանակիցի վերջին 70 կիլոմետր հատվածին շինարարությունը ընթացքի մեջ է։ Թուրքիո մեջ հերարցակվող Աչիկ ռադիոն անհատական հայց ներկայացուց սահմանադրական դատարան փակման որոշումը փողոքարկելու համար։ Ռադիոգայնին արտոնակիրը չեղարկված էր Թուրքիո ռադիոյի եւ պատկերասփյուրի բարձր խորհրդին կողմէ, երբ հաղորդումներեն մեկուն ընթացքին հյուրը օգտագործած էր հայոց ցեղասպանություն եզրը։ Հագարականոր, որ ռադիոգայանը վճռած էր ճշտված դուքանքը եւ գադարած է իր բարդավորությունները, ռադիոյի եւ պատկերասփյուրի բարձր խորհուրդը սակայն դադրեցուցած է հերարցակումը բաժարապանելով հաղորդումի գասեցումի որոշումը չկատարելը, ինչ որ ռադիոյի դնորենության համաձայն հետևանք է տեխնիկ հարցերու։ Ռադիոգայանի ներկայացուցիչները նշեցին, որ այս կհանդիսանա խոսքի եւ միտքի ազատության խախտում, ինչպես նաեւ գոտնահարի հանրության դեղեկատվություն ստանալու իրավունքը։ Աչիկ ռադիոն հայտարարեց, որ պիտի շարունակե իր իրավական պայքարը, ընդգծելով, որ դատարանին որոշումը լուրջ հարցեր կբարունակե երկրի իրավական անվտանգության համար։ Երեսուն հուլիսին կառավարության նիստեն ետք մամլո արձազրույցի ընթացքին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան ասավ, որ հայ-թուրքական հարաբերություններու ղեկավարումի հարցերով Հայաստանի նոր ներկայացուցիչի տեխնազույն հարցը քննարկման փուլի մեջ է։ Թուրքիայի հետ համագործակցությամբ մենք պետք է որոշենք, թե ինչպես պիտի շարունակենք մեր աշխատանքը, ինչ դրամապանությամբ եւ ինչ ցեվով պիտի առաջնորդվենք, որովհետեւ համապատասխան որոշումներ տանք, հայտնեց ան։ Հայտնենք, որ նախապես հadoop ներկայացուցիչը Ռուբեն Ռուբինյանն էր, որ իշխող քաղաքացիական պայմանագիր գուսակցության կողմէ առաջադրվեցավ եւ ընտրվեցավ նորընտիր խորհրդարանի նախագահ։ AM իրավապանական ընկերությունը հայտնեց, որ դատարանը մերժեց Հայաստանի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հայցը ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի բադիվ եւ արժանապատվությունը արտահայտվող դեղեցությունը հերկելու կամ հադուցում վճարելու պահանջը։ Հայտնենք, որ 5 հունիսին Փաշինյան Հայաստանի կառավարության մեկնիստին Քոչարյանը անվանեց գաշարագեր։ Երևանի առաջին ադյանի համընդհանուր իրավասության դատարանը 23 հուլիսին դված վճիրով ամբողջությամբ մերժեց Քոչարյանի հայցը։ Փաշինյանի իրավունքներու դատական պաշտպանությունը կատարող AM իրավապանական ընկերության պաստապան Արման Ներսիսյանի կողմէ Հայաստանի վճռապետ դատարանին եւ Մարդու իրավունքներու եվրոպական դատարանին նախատեվերու հիման վրա ներկայացված է պաստարկ, որուն համաձայն Ռոբերտ Քոչարյանի մասնակցությամբ քննված քրեական կորձը չար տարածներ, որովհետեւ կատարված արտահայտությունը հիմք ունեցող գնահատողական դատողություն է։ Դատարանը հատկապես արձանագրած է։ Դատարանի քննադումով գաշարագեր արտահայտությունը հիմք ունի գնահատողական դատողություն, որ կփխի վկայագործված դատական ակտը եւ նշված քրեական կորձի վարկակիցը է։ Նման հետևության համար դատարանը կընդունի Հայաստանի վճռապետ դատարանին եւ եվրոպական դատարանին հայտնած իրավական դիրքորոշումները։ AM իրավապանական ընկերության հաղորդակցության մեջ կնշվի։ Դատարանը եկած է այն եզրակացության, որ չեն ներկայացված բավարար ապացույցներ, որոնք արիտ կուտան դատարանին եզրակացնել Հայաստանի քաղաքացիական օրենսգիրքի համապատասխան հոդվածով սահմանված հիմերը, ուստի ներկայացված պահանջը մերժված է։
Ռուսական երկաթուղիները զսկուշացուց Հայաստանը, որ եթե Հայաստան թատրեցնե Հարավ Կովկասյան երկաթուղիին զիջումի համաձայնագիրը, ապա պետք է վերադարձնե այն բոլոր ներդրումները, որոնց ռուսական ընկերությունը կատարած է 2008-ին մինչև այսօր։ Ներդրումներ, որոնք ռուսական երկաթուղիներ ընկերության գործադիր տնօրեն Օլեգ Բելոզերովի համաձայն շուրջ $400 միլիոն են։ Բելոզերով հայտնեց ռուսական կողմը 2008-ին սկսյալ լիովին կկատարե այս համաձայնագիրով ստանցած վարձատրությունները։ Զիջումի համաձայնագիրը Հայաստանին տված է արտիական երկաթուղի, երկրի բյուջեն ցերպազատելով երկաթուղիի վերականգնումի եւ բաբանումի համար նախադեсված ծախսերեն, իսկ բաժանադերերն երբեք շահապաժիններ չեն վճարված։ Անդրադառնալով, որ 2008-ին 2025 ռուսական երկաթուղիներու ներդրումները կազմած են ավելի քան $396 միլիոն, Բելոզերով հայտնեց, թե Հարավ Կովկասյան երկաթուղին ամենեն մեծ գործադունն է, որ իր 2500 աշխատակիցներուն աշխատավարձերը բարբերաբար ցուցակագրած է։ Հարավ Կովկասյան երկաթուղիները զիջումի համաձայնագիրով 30 տարվան ընթացքին պետք է $174 միլիարդ 560 միլիոն դրամի կամ $5 միլիարդ ներդրում կատարվի։ 31 հուլիսին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան բացահայտորեն խոսեցավ ռուսական կողմին հետ կնքված համաձայնագիրը թատրեցնելու մասին, նշելով, որ եթե անհամաձայնություն կա, ապա այդ դատարանի մեջ կքննարկենք զայն։ Ռուսական մեծակույն ընկերության ղեկավարը զարմացավ ոչ միայն այս համաձայնագիրեն Հայաստանի հրաժարելու մտադրությունեն, այլև ռուսական կողմեն $2 միլիարդ վարձք ուզելու Հայաստանի վարչապետին հայտարարությունեն։ Հարկելի ունգընտիրները վագընտիրներ վանացայնեն ներգայացուցինք հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Ցեզի դերցայնող արտավար Մարինեն եւ Ներսեսը։ Մնացեք միշտ վանացայնի ունգընտիր։